Ռուսաստանն ու Բելարուսյան միութենական պետություն են ստեղծել, կցանկայա՞ք արդյոք Հայաստանը Ռուսաստանի հետ միութենական պետություն ստեղծել։ Այսինքն վերադառնանք նույն սովետական կարգերին։ Սովետական տարիներին, հա, ավելի լավ չեք ապրել, օրինակ։ Ես ապրել եմ այդ տարիներին, համեմատաբար կարող եմ ասել, որ ամեն տարի հանգիստ կարող էինք երեխաներին տանել, հանգստանալ, մի քիչ ավելի ապահով էր, բայց որ միևնույն է, կախվածության մեջ էինք, չէ։ Չեք կարծում, որ հիմա էլ ենք կախվածության մեջ, այնուամենայնիվ այդքան ուշ։ Անընդհատ պիտի այսպես կախված վիճակում ենք, ամեն դեպքում պետք է ինչ-որ ելք որոնել։ Ռուսաստանն ու Բելարուսյան միութենական պետություն են ստեղծել, կցանկանա՞ք արդյոք Հայաստանն ու Ռուսաստանը ևս միութենական պետություն ստեղծել։ Չէ, ես չեմ հասկանում պոլիտիկայի։ Ինչ-որ կառուցել են սովետի վաղտով են կառուցել։ Այսինքն լավ կլինի, ոչ։ Վատ չի լինի, անվտանգ կլինի։ Չէ, նորից վերադառնանք սկզբին։ Ոչ։ Ինչու, օրինակ ավելի ապահով չեք, չենք լինի։ Դրան են հանգեցնում, որ լավ, չէ, համաձայն չեմ։ Իմաստ չկա դրան։ Չեք կարծում, որ ավելի ապահով կլինենք, թե այնուամենայնիվ այդպես սխալ եք համարում։ Ոչ, մենք ունենք բավական պայմանագրեր Ռուսաստանի հետ եւ այդպիսի կապը անիմաստ ավակի դառնում։ Իսկ օրինակ չեք կարծում, որ թեկուս տնտեսական վիճակը, երկրի կբայլավի, հիմա օր-օրի կարծես ամեն ինչ դեպի վատն է փոխվում։ Ես հակառակ կարծիք ունեմ, ամեն օր մենք ստանում ենք նոր լուրեր եւ ինչքան տեղեկացված եմ, Ռուսաստանը նույնպես ներդրում է կատարում 1 միլիարդի չափսով, նես որ ձեր կարծիքը շատ պեսիմիստիկ է, իմս հակառակ։ Օրինակ ջուրը, տեսեք, թանկանում է, ջրի սակագինը բարձրանում է 200 դրամ է դառնալու, սննդամթերքը թանկանում է, այս ամենը ձեզ համար լավ ինչ որ, հա, ազդակներ են։ Գիտեք ինչ կա, Հայաստանը գտնվում է եվրոազիական համակարգում։ Հետևաբար, եթե ինչ-որ որևէ խնդիրներ կան, դրանք բացատրվում են միայն այդ կառույցի անկատար լինելով, հետևաբար պետք է ձգտենք, որպեսզի դրանք ավելի լավանան այդ կապերը եւ գները նույնպես կկարգավորվեն, այնպես որ ամենուրեք են գները աճում։ Կարծում եմ մեր պատմությունը մեզ հնարավորություն է տալիս լինել ինքնիշխան ու ստեղծել պետություն ոչ մեկից կախված չլինելը։ Իսկ չեք կարծում, որ հիմա եւս կախվածության մեջ ենք այլ պետություններից։ Գիտեք, չեմ կարծում, որ կա մի պետություն, որը կախվածության մեջ չի մյուս պետություններից, որովհետեւ մշտապես աշխարհը այդպեսին է, որ անգամ գերհզոր տերությունները մեկը մյուսից կախված են, այլ բան է քաղաքական կախվածությունը, միգուցե տնտեսական հարաբերությունները, բայց այլ բանը մի պետության մեջ լինելը, դրանք տարբեր բաներ։ Իսկ չեք կարծում, որ ավելի ապահով կլինենք այդ դեպքում, թե սա այդ պարագայում այդքան էլ չեք կարևորում։ Կարծում եմ, մեր ապահովությունը միայն մեր ձեռքերում է ու զինվորների, որոնք այսօր սահմանում կանգնած են։ Դժվար հարց եք տալիս։ Միգուցե ձեր կարծիքով այդ կերպ ավելի ապահով կլինենք։ Մա հիմա ապահովություն ոչ միտեղ չկամ, չեմ կարծում որևէ ժամանակաշրջանում այսպիսի անապահով լինենք, քան հիմա ենք, չեմ կարծում։ Փրկվենք, եթե իրանց միանանք։ Օրինակ ինչ տեղի կունենա, ավելի ապահով կլինենք։ Ավելի ապահով կլինենք, ավելի ադեկվատ ղեկավարներ կունենանք, լավ սովորած գոնե։ Հիմա ապահով չենք ըստ ձեզ։ Չէ, հիմա ահավոր վիճակում ենք։ Անկեղծ ասած, չեզոք դիրքորոշում ունեմ այս հարցի հետ կապված, այդքան էլ չի հետաքրքրում սա։ Իհարկե, իհարկե։ Ինչու՞։ Ուրիշ, դուք ուրիշ ալտերնատիվնի բան ունեք, առաջարկություն։ Մենք տեսանք արտասահմանը ինչ անում։ Հա, խոսում ենք։ Բարի, շատ խոսել կարելի է։ Ընդ որ կոպիտ չասեմ, էլի, ուրիշ։ Մեզ հարկավոր է, որ մենք պնդանանք մի քիչ։ Դուք չեք զգում, որ ով է մեր շրջապատը։ Պասուխոսից բացի ուրիշ բան չտեսանք այդ պատերազմի ժամանակ։ Ինչ անենք, թողենք գնանք, եվ ինձ 91-ին ես կարող էի առաջինը փախնել։ Սա ուր գնանք, բա ես ում թողենք։ Ռուսաստանի հետ եթե միանանք, ավելի ապահով կլինենք։ Դե, հնարավորին չափով, երևի, իսկ ով ապահով իրան զգում։
Շնորհակալություն։ Դավաճաններ էլ շատ կան, նենց էլ շատ կան։ Հիմա ես ասում եմ, եթե այդ պատերազմին մասնակցեին ֆրանսիաները, ամերիկաները, դա ուրիշ հարց կլիներ։ Մենք էլ կասենք, դե հերն էլ անիծած։ Բայց ասու խոսից բացի ուրիշ ոչ մի բան, ինչ որ մենք մեզ ենք արել, դա էլ հետ է։